Spasek, spasek żółcia. Անկեղծորեն ասած, այս պահին չգիտեմ նույնիսկ ինչ ասել, որ Սերբազան, վաճապետ! Ողջունենք մեր փոքրամասնությունների, մեր քույրերին ու եղբայրներին, ովքեր այստեղ են իրենց դրոշները ծածանելով, մեր ողջույնները ձեզ բոլորին։ Չգիտեմ անկեղծորեն մեր Տերը ինչու եւ ինչպես բերեց եւ հասցրեց այս հանգրվանին, եւ գիտեք, որ առաջին օրվանից ասել եմ, որ այս պայքարը չակնկալիքների պայքարը, մարդիկ չեն հասկացել, թե դա ինչը, որովհետև իրենց կյանքը ամբողջ եղել է ակնկալիքների մասին եւ նյութական իմաստով, աթոռի, պաշտոնի, փողի։ Ես չեմ ունեցել, հիմա էլ չունեմ, վաղն էլ չունեմ ոչ այդ պաշտոնի եւ մնացած աստիճանների ակնկալիքը։ Եվ այս շարժումը սկզբնավորված մեր սահմանագոտուց ստի դեմ եւ հանուն ճշմարտության բերեց, հասցրեց մեր տիրոջ օրդնությամբ այս հանգրվանին, եւ վստահ եմ, որ կհասցնի նաեւ հաջորդ հանգրվանին։ Ես երբեք իմ կյանքի որևէ հանգամանքում չեմ խուսափել որևէ պատասխանատվությունից։ Ստանձնել եմ սխալների դեպքում ընդունել, անդրադարձել եւ փորձել սրբագրել կամ հեռանալ, բարիքի դեպքում տարածել իմ շուրջը գտնվող ժողովրդի վրա որպես նրանց ձեռքբերումը այս կյանքում։ Եվ այս իմաստով նկատի ունենալով լայն շրջանակների ակնկալությունը, անկեղծ լեզուս էլ չի պատտվում ասելու, վարչապետի թեկնածու լինելու առնչությամբ, վեհապար հայրապետի հետ իր նախագահությամբ իմ հոգևոր եղբայրների հետ ունեցած քննարկումների արդյունքում եւ ընթացքում անդրադարձ ենք ունեցել, որ ես իմ հոգևոր հանգամանքի հետ չեմ կարող համատեղել վարչապետի թեկնածու լինելու պարագան։ Այդ պատճառով
Ես Վեապար Հայրապետին և իմ հոգևոր եղբայրներին ներկայացնելով իրավիճակը խնդրել եմ այս 30-ամյա իմ հոգևոր ծառայությունը սառեցնել։ Սերբազան! Սերբազան! Եվ իմ անձնական պատասխանատվությունը ստանձնել ու կրել ողջ այս ընթացքի համար։ Սա անձնական որոշում է, հաշվի առնելով այն ամբողջ զոհաբերությունը, չակնկալիքը, որ ես պատրաստ եմ դնելու հայրենիքի, իմ սրբազան հայրենիքի, այո, իմ պետության զոհասեղանին։ Սրբազան! Ես անընդհատ ասել եմ, որ իմ հոգևոր հանգամանքը և կոչումը ավելին է, քան որևէ տեսակի պաշտոն, որևէ տեսակի։ Սա ուղղակիորեն այն պահանջված պատասխանատու զոհաբերության զգացումն է, առանց որի մեր կյանքում ոչ մի բան չի կարող փոխվել։ Եվ հետևաբար յուրաքանչյուր մարդ կոչված է այդ զոհաբերությունը ունենալու այս շարժման մեջ առանց որևէ երկմտանքի ու կասկածի, հաղթելու և ճշմարտության կողմը բարձրացնելու վճռականությամբ։ Մենք ոչնչով ավելին չենք, երբ մեր այս աշխարհում ապրելու կապանքները, կաշկանդումները, հանգամանքները ընծայում ենք մեր հայրենիքին, ավելի չենք, քան մեր հերոս եղբայրները, մեր զավակները, մեր հայրերը, ովքեր իրենց կյանքը ամբողջությամբ նվիրել են մեր կյանքի, մեր արժանապատվության, մեր գոյության իրավունքի և մեր հայրենիքի ու մեր պետության ու հավատքի համար։ Մեր արածը պարզապես ոչինչ է նրանց դիմաց, մեր արածը պարզապես այդ հաղթանակը ու երազները առաջին հերթին նրանց վերադարձնելու համարը։ Այո, մենք հայրենիք ու երազ ենք պարտք մեր տղաներին և երանի արժանի լինենք նրանց։ Ես անընդհատ ասել եմ, սիրելի ժողովուրդ, և սա ոչ զգացմունքը, ոչ որևէ պահի ազդեցությամբ խոսված խոսք, այլ համոզմունք, հավատք, վարքագիծ ու կենսակերպ։ Ես ապրում եմ իմ վերջին օրվա համար, երբ աչքերս փակելուց ոչ թե նզոված, այլ օրտնված կգնանք այս աշխարից։ Սրբազան, վարչապետ, Սրբազան!
Շնորհակալ եմ առաջին հերթին իմ հարություն առած տիրոջը, անհաղթելի Աստծուն, ով իմ հավատքի ու կյանքի զորագլուխն ու հրամանատարնը, իմ բացառիկ հերոսնը, եւ կյանքի ու ճանապարհի ուղի նշողը, ճանապարհը, կյանքը եւ ճշմարտությունը, իմ հաղթանակած եւ մեր հաղթանակած խաղաղությունը, երախտապարտ խոնարհում ունեմ ձեր անդեմ, սիրելի ժողովուրդ, մեծիդ ու փոքրիդ, որ այս վստահությունը ընծայում եք մի մեղավոր մարդու։ Եվ մենք միասին Աստծո կամոք այս չքնաղ մարդկանցով մեր ողջ ներհայկական ուժականությամբ պիտի կերտենք նոր արշալույս հոգևոր Հայաստանի հաղթանակի արշալույսը։ Վարչապետ, զրբազան, վարչապետ! Ես նաև այս պահին դիմում եմ Նիկոլ Փաշինյանին։ Մի ժամանակ քեզ ժողովրդական մարդ էիր համարում, հեծանիվով էիր պտտում, գետնից աղբն էիր վերցնում, սակայն շատ շուտ սկսեցիր ուղղաթիռով պտտել, հսկայական ոստիկանական պատնեշներով ինքնապաշտպանվել։ Հրավիրում եմ, որ գաս այս ժողովրդին եւ դեռ տասնյակ հազարավորներին հանդիպելու, ոչ միայն որպես գործիչ, այլ նաեւ որպես տղամարդ։ Եթե երբևէ չես գալու, բնականաբար սպառված իրավական լեգիտիմությանդ զուգահեռ վաղուց նշանակել էր, բայց հիմա ևս առավել շեշտում եմ, որ բարոյական լեգիտիմություն էլ չունես։ Եվ երբ ինքնիշխանության մասին եք խոսում, ուզում եմ հարցնել, կարողը որոշումներդ դու չես կայացնում, ուրիշ տեղից են կայացնում, ուրիշ տեղերից են թելադրում, թելադրում են սեփական ժողովրդիդ ահաբեկել, ծաղրել։ Եվ հետևաբար
Այս հրապարակից մենք ընթանալու ենք, ես գնալու եմ կառավարության համար նախատեսված ամառանոց, ակնկալելով հանդիպելու քեզ։ Միասին ենք գնալու, հա։ Բայց վախեցած են սարսափել։ Ուրեմն նախ ուզում եմ անդրադառնալ այդ թեկնածության հետ կապված իրավական գործընթացների մասին։ Գիտեք, որ ես չեմ թաքցրել եւ բացահայտ նշել եմ, որ երկխաղաղակացություն ունեմ։ Եմ մեր օրենքը սահմանափակում է մեր սահմանադրությունը։ Եվ հետևաբար մենք գործելու ենք օրենքի պահանջներով եւ իրավական դաշտում բոլոր հնարավոր միջոցներով։ Մենք թույլ չենք տալու, որպեսզի տևապես սահմանադրությունը խախտած այս երկրի, մեր երկրի կառավարության ղեկավարը, որն այլևս ոչ մի իրավասություն չունի լինելու, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, որոնք տևապես ոտնահարել եւ կողքրտել են թե օրենքներն ու թե սահմանադրությունը, հանկարծ ու հանկարծ իրենք իրենց դրսևորեն որպես սահմանադրության պաշտպաններ, եւ մենք էլ դառնանք սահմանադրության ընդդեմ գործողներ, կամ հանկարծ ու հանկարծ իրենց ձեռքերով քայքայած ու ոչնչացման եզրին հասցրած մեր պետությունը կամ մեր պետությանը դառնան պաշտպաններ, մենք էլ դառնանք նրա հակառակորդներ։ Երբեք թույլ չենք տա դա իրականանալու։ Ես այլուր ասում եմ բոլորին, որպեսզի ավելորդ ոչ շահարկումների եւ ոչ էլ ցնցումների տեղի կտրվի։ Մենք ընթանալու ենք այն օրակարգով, որը հրճակել ենք, եւ այդ օրակարգը հաղթանակող օրակարգ է։ Եվ հիմա, երբ այստեղից երթով գնալու ենք դեպի մեր նախանշած վայրը, գնալու ենք այն վերջերը, ձախ կողմը լսվում է խոսքը, թե ոչ, վերջի մասը, աջ կողմը լսվում է, ես թիկունքում լսվում է, թե ոչ, դիմացը, որովհետև են ծայրերը, վերջերը մանավան, որովհետև շատերն են գանգատվում, որ ձայնը չի լսվում, եթե լսվում է, բոլորը ձերքերը վեր բարձրացրեք, ոչ հանձնվելու, այլ հաղթելու և աղոտքի համար։ Լսվում է, ուրեմն։ Ուրեմն ընթանալու ենք խաղաղ, առանց սադրանքների եւ ավելորդ
հուզումների եւ խլրտումների։ Ովքեր չփայեցին այս կարգապահությունը, նշանակում է ոչ մի առնչություն չունեն այս շարժման ու երթի հետ։ Նշանակում է նրանք այն ներդրված մարդիկ են, որոնք եկել են պարզապես սադրելու եւ այդպիսով ձախողելու։ Եվ այդ իմաստով դիմում եմ ոստիկանությանը, իրավապահներին, ապահովելու քաղաքացիների երթը, որոնք խաղաղ կերպով ընթանալու են նախանշված ճանապարով։ Մենք ընթանալու ենք այս ճանապարով դեպի Գրիգոր Լուսավորիչ փողոցը, այնտեղից շրջադարձ կատարելով կամ աջ թեքվելով դեպի Պրոշյան փողոց, եւ մեր պահանջը եւ հրավերը ներկայացնելու խնդրո առարկա անձնավորությանը։ Ուրեմն Իգորց ժողովուրդ, հայ նախքան շարժվելը ես ուզում եմ խորապես շնորհակալություն հայտնել այս բոլոր օրերի համար, կիրանցից սկսած մինչև այստեղ, մեր սիրելի եղբայրներին, ովքեր մեզ հետ միասին այս ճանապարհն անցել են, եւ մեր եղբայրներին ու քույրերին, ովքեր այստեղ իրենց աջակցությունն են հայտնել, մեր մասնագիտական հանրույթներին, ինչպես ասացի, իրենց ներկայացուցիչները, պատասխանատու եւ պատրաստական մարդիկ, մեր հանրության մեջ ներդրում ունեցող, պետություն կառուցող մարդիկ, ովքեր այս բեմի վրա են այս պահին, վերստին մեր գնահատանքն ու շնորհակալությունը հայտնել, սիրելի ժողովուրդ, բոլորով։ Մեր գնահատանք հայտնել մամուլի եւ լրատվության մեր բոլոր սիրելի ներկայացուցիչներին, ովքեր հակառակ հարվածների, հալածանքների, հազար ու մի տեսակ փախարակումների աննահանջ կերպով ճշմարտությունն են լուսաբանել եւ հարվածներ են ստացել, լուտանքներ են ստացել, հալածվել են, բայց մեկ քայլ չեն նահանջել։ Շնորհակալություն ձեզ, սիրելիներ։ Շատ լավ։ Մենք այժմ ընթանալու ենք եւ մեր բոլոր գործողությունները լինելու են նպատակային եւ թիրախավորված։ Խնդրում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ, շատ եմ խնդրում ձեզ, այս մեկ զրույցն էլ պետք է ունենանք միասին։ Լսում եք, չէ՞։ Շատ լավ։ Այս ընթացքում զանազան հուսահատության եւ հուսախապության, իրական կամ անիրական
զգացումներ ենք ունեցել բոլորս։ Մեր բոլոր գործողությունները այս կամ այն ձևով հենց մեր իսկ կողմից երբեմն թերագնահատվել են, երբեմն դա համարվել են ոչ վճռական, երբեմն ոչ պատասխանատու։ Բայց դա միայն մեր անելիքը չէ։ Իմ խնդրանքն է եւ հորդորն է, որ այդ պատասխանատու մասնակցությունը ունենակ, երբ մենք խոսում ենք գործողությունների եւ ծրագրերի մասին, դրանք չթողնենք միայն մի քանի հոգու ուսերին, այլ ինչպես այսպես մեծաթիվ բազմահազար ներկայություն ունենք այս հրապարակում, այդպես էլ լինենք բոլոր վիճակներում, իրավիճակներում։ Եվ ես ձեզ խոստանում եմ, որ ամենակարճ ժամանակում մենք միասին կտոնենք ձեր իսկ բաղձալի հաղթանակը, ճշմարտության հաղթանակը։ Չի լինելու տրտունջ, չի լինելու բամբասանք, չի լինելու դժկամություն, չի լինելու հոգնություն, այլ լինելու է ամբողջական անձնառություն, պատասխանատվություն, նախանձախնդրություն եւ միտում, ձգտում իր վրայից պատասխանատվությունը չդնել ուրիշի վրա, այլ կրել այն մինչև վերջ, այնտեղ, որտեղ նշված է քո պայքարի եւ շարժման կետը եւ այսպես կոչված խրամատը։ Առաջին օրն ասել եմ, մենք պիտի գործենք փող վստահությամբ, զգացմունքները մեկ կողմ, բանականությամբ, սթափ եւ ճշգրիտ, վստահ եւ ամբերատար ընթացքով։ Միասին կլինենք այդպես, կհասնենք եւ արդեն իսկ հասել ենք։ Աստված օրհնի մեր երթն ու մեր ընթացքը, պահպանիչ եւ հավատացյալների հույսը Քրիստոս Աստված մեր պահի, պահպանիր եւ օրհնիր Հայաստան աշխարհը մեր, մեր սուրբ եւ հավատարիմ ժողովրդին, Սուրբ Խաչիդ ներքո խաղաղության մեջ փրկիր բոլոր երևացող եւ չերևացող ճշնամիներից, արժանի դարձրու գողությամբ փառավորել քո սուրբ անունը հոր եւ սուրբ հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ընթացքի մասին ցուցումը կտրվի, մենք հիմա կիչնենք, պիտի խնդրեմ, որ ճանապարհը բացվի, որպեսի առաջնորդենք այս թևի վրա։
Ես խավարի մեջ մի շող եմ լույսի, դու իմ կողքին նոր փարոցն ես հույսի, մենք միասին ավետիս ենք սպասված, որ կբերենք հայ նոր լուսաբաց, մենք միասին վարկրակ ենք անշեջ, մենք միասին սկյուրքնել մեր հոգու մեջ, յուր սրտերում չորս արժեք է տաճված, հայ Հայաստան հայրենիք ու աստված, մենք միասին վարկրակ ենք անշեջ, մենք միասին սկյուրքնել մեր հոգու մեջ, յուր սրտերում չորս արժեք է տաճված, հայ Հայաստան հայրենիք ու աստված. Բայց եթե հնարավորություն չունեցանք այնտեղ խոսելու, ինչ որ իմ պատճառով, մենք նախատեսել ենք ողջ ժամանակի համար, որքան որ պահանջվածը մեր գործողությունները իրականացնել։ Նաև ուզում եմ այս րոպեից ասել, որ վաղը առավոտյան նաև ժամը 8-ին, եթե մեր պահանջները չեն իրականանում, առավոտյան ժամը 8-ին աննազանդության մեր բողոքի գործողություններով յուրաքանչյուրիս պատասխանատվությամբ ստիպելու ենք հաշվի նստել ժողովրդի իշխանության պահանջի հետ։ Հետևաբար, երբ հիմա մեկնում ենք մեր նախանշած ուղիով, որքան որ պահանջված է այնտեղ լինելու, ինչպիսի ընթացք որ կունենա, խնդրում եմ ձեզ հետևել մեր ցուցումներին։ Միգուցե տեխնիկական եւ այլ պատճառներ լինեն, այդուհանդերձ շատ կարգապակերպով հետևել մեր ցուցումներին։ Ու այդ պատճառով եմ հիմա նախապես շեշտում վաղ առավոտի մասին, բայց ոչ այն մտքով, որ այսօր ձեզ տուն եմ ճանապարհում։ Պարզապես մի քայլ առաջ նշում եմ վաղ առավոտյան իրագործելիքի մասին։ Ես ավելի ուշ կխոսեմ այս մասին, բայց ձեզ եւ մեզ բոլոր դիտողներին, տներից եւ ոչ, Հայաստանի ամբողջ տարածքով մեկ, աննազանդության բողոքի ընդվզման խաղաղ գործողություններով ստիպել հարգելու եւ ընդունելու ժողովրդի իշխանությունը եւ պահանջը։ Վաղն առավոտ ժամը 8-ին, փոքրով եւ մեծով, ինձնից սկսած, լինելու ենք հրապարակներում, եւ մեր այսպիսի բազմության առկայությամբ իրականացնելու եւ իրագործելու ենք այն ծրագիրը, որ աշխատանքից ազատելու ենք բոլոր այն մարդկանց իրենց ղեկավարի գլխավորությամբ, ովքեր մինչև այսօր սահմանափակել են
Եվ կեղեքել են մեր թե հոգևոր եւ թե ֆիզիկական ու մտավոր կյանքը։ Հետևաբար նորից եմ կրկնում։ Եվ սա ասում եմ շատ պարզ։ Բաց որպեսի ավելորդ քննարկումների տեղի չտրվի։ Այսօր մեր գործողությունները իրենց բովանդակությամբ միտված են լինելու նաև վաղն առավոտյան ժամը 8-ին հրապարակներում նախանշված վայրերում մեր պատասխանատու գործողություններով ստիպել հաշվի նստել ձեզ հետ։ Եվ հիմա ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր փաստաբաններին, մեր ողջ փաստաբանական համայնքին, իրենց գիշեր ցերեկ ծառայության համար։ Շատ շնորհակալություն ձեզ, սիրելի իրավապաշտպան փաստաբաններ։ Թեժ գծի մասին էլ գիտեն բոլոր ծառայողները, ովքեր որևէ խնդիր կունենան, խնդրում եմ դիմել հայտարարված թեժ գծին։ Հիմա ընթանում ենք միասին դեպի մեր առաջին հանգրվանը։ Աստված օրհնի մեր երթը։ Լագունը պետք է հաղթի սևին ու սպիտակին։ Ես խավարի մեջ մի շող եմ լույսի, իմ կողքին նոր փարոս ես հույսի, մենք միասին ավետիս ենք սպասված, որ կբերենք հայի նոր լուսաբաց, մենք միասին վարկրակ ենք աշեջ, մենք միասին սկրկնենք ուտիրակ, լյուր սրտերում չորդաշոտ մեր աջած, հայ Ես մի զինվոր եմ իմ կուր հավատքի, դու արվեստի կամ սպորտի կամ մտքի, մենք միասին ընդեմ թերակույնի, մենք զինվորներն ենք մեր երակույնի,